Երկրների մեծ մասը կարողանում են ներպարլամենտական զարգացումները կառուցել ներպարլամենտական հակակշիռների վրա, երկպալատ պարլամենտների պարագայում։ Դուք տեսեք մեխանիզմը երկպալատի դեպքում, համաձայնեցնող հանձնաժողովները եւ այլ եւ այլ, եւ օրենքների քննարկումը ու քննարկման արդյունքով ընդունումը անցնում է այնպիսի օբյեկտիվ ընթացակար, երբ օրենքը իրոք օրենք է։ Մենք շփվել ենք, մեր օրենքը պահանջում է համադրական դատարանից գործերի քննության ժամանակ նաև ըստ ձևի վերահսկողություն իրականացնել։ 2-3 դեպքերում ես անձամբ վերցրել եմ ազգային ժողովի նիստի սղագրությունը, նիստի արձանագրությունը, նիստի տեսագրությունը։ Փորձել եմ տեսնել ինչ է կատարվել այդ օրենս գրքի քննարկման ժամանակ։ Եվ գիտեք ինչ վիճակներ գոյություն ունեն ընդհոփ։ Դուք հավանաբար նաև մեծ մասը բացակայել եղել այդ նիստերից եւ չգիտեք։ Պարլամենտի նիստին մասնակից է եղել 3-4 պատգամավոր, 3-4 ժուրնալիստ։ Վերևում նստած զեկուցողը զեկուցում է մի քիչ այսպես ծիծաղելով, այնտեղ մի հոգի նախագահողը նստած է, վերջում ասում է, քննարկումը ավարտվեց, հարմար պահի կքվյարկենք։ Ինչ է նշանակում հարմար պահ, երբ բոլորը ներկա կլինեն, առանց իմանալու ինչի համար են կոճակը սեղմում, կսեղմեն, դա կդառնա օրենք։ Այդ օրենքով մենք բոլորս պարտավորենք արդեն ապրել եւ հարաբերություններ կարգավորել։ Եվ այդ օրենքով էր, որ նախատեսված էր այսպես կոչված այդ տրոյկաների ձևավորման ինստիտուտը։ Այսինքն խոսքը վերաբերում է նրան, որ օրենսդրական քաղաքականության իր բոլոր ընթացակարգերով պետք է այնպիսին լինի, որ պարլամենտի ներսում լինի օբյեկտիվ ճշմարտության բացահայտում իրավակարգավորման առումով։ Այդ իրավակարգավորումը լինի անհրաժեշտ եւ այդ իրավակարգավորումը լինի այնպիսին, որ իրական կյանքում բոլորովին հարաբերությունների կարգավորման այլ մեխանիզմ ստեղծի։ Դրանից բացի հոսքը վերաբերում է վերահսկողական լիազորություններին եւ փոքրամասնության դերին։ Օրինակ, եթե դուք ծանոթանաք երկրներից մեծ մասին, թե կուզես Գերմանիայի փորձին, մեզ մոտ մինչեւ պարլամենտական փոքրամասնությունը փորձում է մի օրակարգով նիստ հրավիրել կամ անցկացնել, դա միջազգային խնդրեմ է եւ զախողվում է հակաօրինական տարբեր ճանապարներով։ Համադրական դատարանը որոշում ընդունեց, որ չի կարելի բացակայել նիստերից, դա օրենքի խախտում է։ Այդ քաղաքական բոյկոտի ինստիտուտը բոլորովին այլ բովանդակությունն է, դու կարող ես քվյարկությանը չմասնակցել, բայց թե մեծամասնությունը, թե փոքրամասնությունը իր վերաբերմունքը արտահայտում է աշխատանքի չգնալու միջոցով, այսինքն օրենքի խախտման միջոցով։ Եվ արդյունքում հարցը փոխանակ քննարկվի, լուծում ստանա, հարցը տեղափոխվում է բոլորովին այլ դաշտ, խթանելով քաղաքական հակամարտություն, սոցիալական հակամարտություն, վերաճելով հանրային որոշակի հակամարտության։ Ես նույն Գերմանիայում այս լուծումը ինչպես են գտել։ Ոչ թե 1/3-ը, այլ պարլամենտի նույնիսկ 1/4-ը եւ ավելի փոքր, նույնիսկ առանցի խմբակցություններ տարբեր երկրներում, եթե հարցը առաջարկում է քննարկության, դա պետք է քննարկվի։ Այլ բան է նույնիսկ այսօր հանրային հանրագրի ինստիտուտը մտցված է տարբեր երկրներում, մենք առաջարկում ենք դա մտցնել։ Եթե որևէ խումբ, մարդկանց որևէ թվականակ միտինգի ժամանակ ցույցի եւ այլը որոշակի հարցի վերաբերյալ որոշակի պահանջներ առաջադրում պետական իշխանության ցանկացած ինստիտուտի, այդ ինստիտուտը պարտավոր է քննարկել եւ համապատասխան պատասխան տալ, եւ ոչ թե դռնից ասել, գիտեք ինչ, դուք իրավունք չունեք եւ այլ եւ այլ եւ ճանապարհ գցի։ Նույնը վերաբերում է նաեւ հանձնաժողովների նիստերին։ Այսօր հանձնաժողովը ինչպես է հարցը մտնում եւ քննարկվում։ Հանձնաժողովի արդյոք կարող է 1/4-ը կամ փոքրամասնությունը հարց առաջարկել, դա դառնալ քննարկման առարկա եւ վերաբերմունքի։ Այսինքն կան տասնյակ հնարավորություններ, որոնք միջազգային պրակտիկայում առկա են, մենք դրել ենք գերագույն խնդիրը։ Պարլամենտը պետք է կարողանա օրենսդրական քաղաքականության մեջ վերահսկողական լիազորությունների իրականացման, իշխանությունների ձևավորման հարցերում կարողանա լիարժեք գործնական մասնակցություն ունենա, եւ չի կարող նաեւ պարլամենտական փոքրամասնությունը զուտ միայն խոսելու հնարավորություն ունենա, այլ պետք է ունենա նաեւ ներազդելու հնարավորություն։ Ես վախում եմ, որ թե ժամանակին գիտակցված, թե նաև ենթագիտակցաբար հրաժարվեցինք համադրական օրենքների ինստիտուտից նաև հենց այդ բուրգը ձևավորելու համար։ Դուք պատկերացրեք, չկա որևէ երկիր, որտեղ համադրական օրենքի ինստիտուտը արկա լինի եւ փոքրամասնության խոսքը չլսվի, որովհետեւ առանց նրա որակյալ մեծամասնության օրենքը ընդունել չեն կարող։ Իսկ ինչու մենք այդ ինստիտուտը չենք կիրառում եւ դաեւ դրա միջոցով ապահովում համադրական զարգացումներ, ինձ համար անհասկանալի։ Այսինքն այս թեման նույնպես հայեցակարգի մակարդակով խնդիրը առաջադրվել է, մանրամասնությունների մեջ իր լուծումները գտնելու է։